Բարևս, մեր ակենտրոնում այսօր շան քրթության հետազոտող Վարդան Թոքմաջյան, պատմաբան, Սուրեն Աղոյան, դասարան կրթական ծրագրի հիմնադիր նախագահ, իջանց մեզ կմիանալ նաև բացասարակության հիմնադրամ ուներ Հայաստանի ծրագրի գծորդող տնօրեն Դավիթ Ալիյան. Թերևս երկու բառով ներկայացնեմ ֆիլմը. Հայաստանի կրթական համակարգը այսպես պերմանենտ ճգնաժամի մեջ է, այս ֆիլմում այդ ճգնաժամին մի նոր մարտահրավերն է, կորոնավիրուսով պայմանավորված ճգնաժամին, ինչպես արձագանքեց մեր կրթական համակարգը, փորձել եմ անդրադառնալ հեռավար ուսուցման բարձրություններին, նաև հասկանալ, որքանով են հաշվի առնված աշխատամություն ունեցող երեխաների իրավունքները, փակ ազատություններում գտնվող երեխաների իրավունքները. Նախարարը ասել էր, որ կրթական համակարգից հեռավար ուսուցման դուրս են գնացել 20% աշակերտների. Նաև այդ խնդիրն է փորձել հասկանալ, թե ինչպես է հնարավոր 21-րդ դարում երեխան դուրս նա դասաprocess-ից տեխնիկական խնդիրների պատճառով։ Չեմ ուզում երկար խոսել, գուցե թե սկսենք ֆիլմը դիտել, հապա նաև կտեսենք ձեր կարծիքները եւ կքննարկենք։ Շնորհակալություն։2019 թվականի դեկտեմբերին Չինաստանի Ուհան քաղաքում արձանագրվեցին նոր տիպի կորոնավիրուսով վարակվելու դեպքեր։ Վարակը տարածվեց աշխարհով մեկ։ Մարտի 11-ին Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն աշխարհում հայտարարեց կորոնավիրուսի պանդեմիա։ Հայաստանում նոր կորոնավիրուսով վարակվելու առաջին դեպքի մասին պաշտոնապես հայտարարվեց մարտի 1-ին։ Այսպիսով Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականի Մարտի 16-ի 18:30-ից հայտարարվում է արտակարգ դրություն։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Արտակարգ դրություն հայտարարելու մասին կառավարության որոշման 21-րդ կետը սահմանում է։ Արտակարգ դրության ամբողջ ընթացքում դադարեցվում է պետական, համայնքային եւ ոչ պետական հանրակրթական, այդ թվում նախադպրոցական, նախնական մասնագիտական, արհեստագործական, միջին մասնագիտական եւ բարձրագույն ուսումնական հաստատություններում արտադպրոցական դաստիարակություն իրականացնող մանկապատանեկան, ստեղծագործական եւ գեղագիտական կենտրոններ, երաժշտական, նկարչական եւ արվեստի դպրոցներ, ակումբներ, մարզադպրոցներ, առողջարարական ճամբարներ եւ արտադպրոցական դաստիարակություն իրականացնող այլ կազմակերպություններ, այս կազմակերպությունները, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետությունում գործող միջազգային ուսումնական հաստատություններում ուսումնական գործընթացը բացառությամբ հեռավար ուսուցման։ Սա ըստ էության դառնալու է հեռավար ուսուցման հանրակրթության ոլորտում համազգային պիլոտային ծրագիր։ Առավոտ կանուխ արթնանալու, պատրաստվելու եւ դպրոց կամ բուհ շտապելու ամենօրյա հարարողությունն արդեն փոխարինվեց հեռավար ուսուցմամբ։ Բարձր ընկերնաց։ Արթնանում ես, միացնում համակարգիչդ կամ հեռախոսդ եւ արդեն դասը սկսված է։ Բարև երեխիք ջան, գորնա ներկա։ Ուրեմն Օֆելիա, Սոսե, Էլենովա։ Վահենա, Վահե։ Նիկոլայ Գոգոլի անվան թիվ 35 հիմնական դպրոցի 8-րդ դասարանի աշակերտ Գոր Համբարձումյանը վստահեցնում է, որ սկզբում դա էլ հեշտ չէր։ Հեռավար դասընթացի դժվարությունը այն է, որ օրինակ կան դասատուներ, որ չեն կարողանում հեռավար դասեր անցկացնել, ու այդ ամբողջ պարտականությունը ընկնում է ծնողների վրա։ Սկզբնական շրջանում խոճապ սկսվեց աշակերտների մոտ, ուսուցիչների մոտ, ու հետո արդեն կամաց-կամաց ադապտացվեցին, խմբեր կազմվեցին մեր դասղեկների օգնությամբ։ Արդեն հեռավար փորձեցին ուսուցիչների հետ կապ հաստատել, ժողովներ կատարել, որպեսզի իրենք արդեն կարողանան կատարել այդ ամեն ինչը հեռավար։ Միջև Zoom քաշեցինք, հազիվ քաշեցինք ու առաջին օրերին դժվար էին կարողանում, մայրս, քույրս դժվար էին կարողանում Zoom ծրագրով օգտվել։ Պարտակարգ դրությունը ստեղծեց այդ շատ լուրջ խնդիրը, որ միանգամից հանրակրթության համակարգում ընդգրկված միայն ուղիղ շուրջ 500,000 շահառուներ պետք է անցում կատարեն առցանց եւ այլ միջոցներով կրթության ապահովման։
եւ բնականաբար այստեղ մենք ունեցանք բազմաթիվ խնդիրներ։ Հիմնական խնդիրը կրթության հասանելիությունն էր։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի գնահատականով սովորողների շուրջ 80%-ն է ներգրավված եղել դասապրոցեսին։ Պաշտոնական տվյալներով 2019-2020 ուսումնական տարում Հայաստանի դպրոցներում սովորել է 390,511 աշակերտ, այսինքն հեռավար կրթությունից դուրս է մնացել մոտ 79,000 աշակերտ։ Եթե դուք նայեք 19 թվականի մեր վիճվարչության տվյալները, աղքատության տոկոսը ինչքան է, դուք կսկսեք մտածել այդ 20%-ը իրական թիվ է, թե իրական թիվ չէ։ Հասանելիության խնդիրը կա իրոք, եւ հենց դրա համար մենք ունենք որոշում եկող ուսումնական տարում լրացնել բացը բոլոր այն երեխաների համար, ովքեր այս օրերին հնարավորություն չեն ունեցել ընդգրկվելու այդ գործընթացում եւ կունենան հնարավորություն լրացնել այս բաց թողած նյութը։ Քննարկում ենք նաեւ հավելյալ ծրագրեր անելու հարցը, նաեւ ամառվա ընթացքում ամառային որոշակի ճամբարների հնարավորությունը, իհարկե ելի առավելապես հեռավար եղանակով, ոչ առկա ձևաչափով, եւ կարծում եմ, որ մենք այս խմբերի համար կունենանք նաեւ հավելյալ կրթական ծրագրեր, որոնք նրանց թույլ կտան հետ չմնալ մյուսներից, լրացնել իրենց յուրացրածը եւ առաջ գնալ։ Անցումը հեռավար կրթության վերհանեց շատ այլ խնդիրներ։ 21-րդ դարի Հայաստանում երեխան սովորողը դուրս մնա կրթությունից պարզ ուսումնական գործիք չունենալու պատճառով։ Մենք տեսանք, ինչպես օրինակ բավարար բնակարանային պայմաններ չունենալը եւ չիրացված բնակարանային իրավունքները ազդում են կրթության իրավունքի իրացման վրա, որտեղ երեխաները բառացիորեն տեղ չունեին իրենց բնակարանում, հնարավորություն չունեին իրենց կրթությունը կազմակերպելու համար, հա, եւ բազմաթիվ էին նման խաչվող խնդիրները։ Նույն ընտանիքում կային մեկից ավելի երեխաներ եւ արդեն խնդիր էր առաջանում։ Սրանք խնդիրներ են, որոնք պայմանավորված չեն բացառապես արտակարգ դրության ստեղծած անհարմարություններով։ Պատրաստ է պետությունը արձանագրել, ապա եւ լուծում տալ այս խնդիրներին։ Ամենաառաջինն է խնդիրը արտաբերել, խնդիրը դնել, որ այո, համակարգը չի ապահովում հասանելի որակյալ կրթություն բոլորի համար, եւ տեսնել, ապա հիմա, որ ավելի պարզ դարձավ, որ պետք է լուծել հարցը, որ մենք կարողանանք համակարգը գնահատել, իմանալ, որ գյուղում, որ քաղաքում կա քանի երեխա, ով չունի հասուցի իրան համակարգը եւ միջոցը, դա նաեւ նշանակում է, որ ինչ որ ուրիշ կրթական հնարավորություններ հասուցին։ Մենք հիմա դա չգիտենք, մենք հիմա դա սկսում ենք նոր հասկանալ, եւ ես ճգնաժամը ցույց կտա, կպարտադրի, որ մենք ունենանք ինչ որ համակարգ ամբողջ 1400 դպրոցներում, որնա սանիտարական պահանջը։ Երեխան չի կարող գնա կոവിഡ്ի պարագայում դպրոց, եւ այդ ցանհանգույցը չլինի։ Էլի եմ ասում, առաջինը հարցը հասկանալն է։ Խնդիր համար 1. Հեռավար կրթությունը չի կազմակերպվել որևէ իրավական ակտով։ Այն ամենը, ինչ արել են ուսուցիչները, դա բարի կամ դրսևորում է ավել ոչինչ։ Երկրորդ, աշխատանքի անհավասար պաշտում։ Օրինակ, ես չեմ արել հեռավար կրթություն, չեմ արել, որովհետև կա որոշում, որով իմ աշխատավարձը համաճարակային պայմաններում երաշխավորված է 100%-ով։ Ու լավ եմ արել, որ չեմ արել, որովհետև ինձ չեն տվել գործիքակազմ։ Այսինքն, ես առավոտից երեկո Zoom-ի առաջ նստած չեմ եղել, ստացել եմ նույն աշխատավարձը, ինչ իմ կոլեգան առավոտից երեկո ստաց եղել Zoom-ի առաջ ու ինքնել է ստացել նույն աշխատավարձը։ Ոչ ոք հաշվի չի առել, որ մտել են մարդու տուն, ընտանիք, կենցաղ։ Կարող է յուրաքանչյուր ընտանիք ունենալ իր հարաբերությունների նորմերը, հա։ Չգիտեմ, մեկը հարս է, մեկը ամուսինն է, մեկը տատիկ է, մեկը պապիկ է, մեկի տան գաճնը թափած, մյուսի երեխեն չի լսում, իրեն աղմուկ է, հազար մի բաներ։ Մենք մտել ենք այդ կենցաղի մեջ, մարդուն ստիպում ենք իր կենցաղը ցուցադրել NLS հասարակության մեջ, հա, որ բոլորին ամեն ինչ հետաքրքիր է, դերը խոտել ուրիշի ընտանիք։ Ու բերում ենք այդ մարդուն, դնում ենք մի հատ անպաշտպան, այս դեպքում ուսուցչին, էլ ավելի անպաշտպան վիճակի մեջ։ 2018-2019 ուսումնական տարում ներառական կրթությունը իրականացվել Հանրապետության 136 հանրակրթական դպրոցներում,
որոնցում սովորել է շուրջ 3330 կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխա։ Արտակարգ դրությունը կրկնակի դժվարացրեց այս երեխաների եւ նրանց ծնողների կյանքը։ Հաշմանդամություն ունեցող երեխաների այնպես է ստացվել, որ անապահով ընտանիքներն են հիմնականում ծնողների պնդմամբ, նեղ եւ հատուկ մասնագետները ներգրաված չեն այս process-ում։ Բացի այդ, կան նաեւ ընտանեկի հասանելիությունը եւ օժտակ սարքավորումների բացակայությունը, եւ երեխան չի լսում, ապա գոնե ուսուցման ընթացքում պետք է սլայդով ամբողջ դասընթացը պատկերվի, հա, մի գոնե երեխան կկարողանա կաթա կամ գոնե սուդոթաքվանիչի ապահովում պետք է լինի։ Այս դեպքում այդ ամենը հնարավոր չէ իրականացնելու համար։ Նաև տեսողության խնդիրներ ունեցող մարդիկ, համանավանդ երեխաները դեռևս այնքան են չեն տիրապետում համակարգչից օգտվելուն, եւ իրենց համար դա եւս ավելոտ ծանրաբեմացություն է։ Բացի այդ, նաև բացակայում են խոսող գրքերը, աուդիո գրքերը, եւ նաև բալյանով քաղաքացիություն ընդհանրապես չկա դպրոցներում։ Մեզ արդեն ծանոթ Գոր Համբարձումյանն է, Գորը իծն է կույրը։ Նրա համար բարձ շրջան է, չի գնում դպրոց, ընկերների հետ չի շփվում։ Կենսաբանության դասն է սովորում, իդեպ 8-րդ դասարանի միակ դասագիրքը Բրայլյան Այբուբենով։ Գորի մայրը Քրիստինե Համբարձումյանը դպրոցը հասակի եւս 2 երեխա ունի։ Լավ այն էր, որ տանել բերելը մի քիչ էլի դժվարություն էր ինձ համար, որովհետև երկու բալիկն էլ տանն էին մնում եւ այդ դասերի հետ չհասցնելը։ Իսկ բացասական կողմը նա է, որ Գորը շատ է սիրում առկանց հետ շփվել եւ այդ շփումը, որ հիմա մի քիչ պակասելը, դուրս գալը, ին ակտիվ կյանք վարելով մի քիչ նեղվում է տանը։ Կրթություն ստանալու իրավունք ունեն բոլորը, այդ թվում քրեակատարողական հաստատություններում իրենց պատիժն անցկացնող 11 անչափահասները։ Արմավիր և Աբովյան քրեակատարողական հիմնարկներում անկապ մարտակարգ դրության պայմաններում ուսումնական գործընթացը ըստ փորձագետների կանգ չի առել, և երեխաները լիարժեք կրթություն են ստացել։ Պատրաստվել է անհատական փաթեթ յուրաքանչյուր երեխայի համար, փոխանցվել է քրեակատարողական հիմնար, այդտեղ երեխաները պատրաստվել են, լրացրել են, սովորել են 10 օր անց կամ համապատասխան այդ ժամկետը անց, երբ որ երեխան տվյալ նյութը հանրակրթական ուսումնական ծրագրին համապատասխան եղել է գնահատում։ Մենք չունենք ինչպես է պատրաստվում պետությունը ապահովել բոլոր երեխաների որակյալ կրթության հասանելիության իրավունքի իրացում։ Այս հարցի պատասխանը մենք չունենք։ Մենք չունենք մինչև համաճարակը։ Համաճարակի ժամանակ ավելի սրվեց, ու մենք չունենք համաճարակից հետո։ Հատկապես արտակարգ դրության օրերին, այո, այս երեխաները շատ ավելի մեծ խնդիրներ ունեին։ Մենք փորձել ենք դրանք հնարավորինս լուծել։ Մեր ենթակայությամբ գործում են մի քանի հատուկ դպրոցներ, որոնք ունեին որոշ ռեսուրսներ, որոնք մենք տեղադրեցինք հեռավար ուսուցման համալիրեջում, եւ ասել, որ ամբողջությամբ որևէ խմբի խնդիր կամ կարիք լուծել ենք, իհարկե չեմ անի այդ պնդումը, բայց որ այս հարցը շատ կարևորում ենք, այս ուղղությամբ մտածում ենք եւ քայլեր ենք ձեռնարկում, որովհետեւ մենք լավ հասկանում ենք, որ կանխատեսումները նաեւ խոսում են համավարակի բռնկման երկրորդ փուլի մասին աշնան ընթացքում, եւ մենք ինտենսիվ պատրաստվում ենք այն իրավիճակին, երբ որ հնարավոր է, որ մենք նորից ունենանք արկա ուսուցում չիրականացնելու իրավիճակ, եւ կարծում ենք, որ այդ իրավիճակին պետք է մոտենանք բոլոր այս խնդիրները հաշվի առած եւ բոլոր խնդիրները հնարավորինս կարգավորած։ Պատրաստ կլինի կրթական համակարգը սեպտեմբերից աշխատելու, երբ համավարակի նահանջելու միտումը չափազանց աղոտ է։ Սեպտեմբերին ես չէի ուզենակ ուշագություններ անել, բայց մեր կրթական համակարգը, կոնե հանրակրթությունը, հա, պատրաստ չէ, այդ մի տարի հետո էլ պատրաստ չի լինի, երկու տարի հետո էլ պատրաստ չի լինի։ Շատ դժվար է լինելու, շատ ռիսկային է լինելու, բայց կարծում եմ, որ օրինակի համար փոքր դպրոցները կարող են շատ կարճատև դասընթացներ անել, հատկապես գյուղերում։
Ինչպես ենք պատրաստվելու, սա իր մեջ ներառում է նախապատրաստական փուլ, դպրոցների ախտահանման, միջավայրերի հարմարեցման, անհրաժեշտ պարագաների ձեռքբերման, ինչպես ախտահանող միջոցներն են, այդ դիմակներն են, ձեռնոցներն են եւ այլն, այնպես էլ բուն ուսումնական պրոցեսի կարգավորման գործընթացը։ Ցանկացած որոշում դպրոցները բացելու կամ երբ բացելու եկող ուսումնական տարվա մասին է խոսքը կամ ինչպես դրան պատրաստվելու, դա բխելու է ընդհանուր իրավիճակից, այսինքն դա չի լինելու կրթական ոլորտի որոշումը, այլ լինելու է համակցված որոշում առողջապահության լիազոր մարմնի եւ այլ երատեսչությունների հետ համատեղ քննարկումների արդյունքում։ Լուծումներ գտնել միշտ էլ կարելի է, սակայն այն դեպքում, երբ դպրոցները ունեն համապատասխան միջոցներ, կախված չլինելու պետության կողմից առաջարկվող երբեմն ուշացած քայլերից։ Օրինակ, մենք մտածում ենք, որ մենք կարող ենք երեխաներին իրենց ներկայությունը դպրոցում նվազեցնել, որոշ դասեր լինեն հեռավար, որոշ դասերը դպրոցական սովորական ծավալչապով, դրա հաշվի նոսրացնել, նվազեցնել քանակը երեխաների դպրոցում անն պահին, դրա հաշվին իրենց դասարաններում ավելի իրաց հեռու նստացնել և դանով խնդիրը լուծել։ Առավել խնդրահարույց են տարական դասարանների աշակերտները, որոնք նոր-նոր սովորում են տառերը։ Ով պիտի նրանց ձեռքը բռնի, մասնիկները սովորեցնի, անհանգստանում են ուսուցիչները։ Սկսեցի մտածել առաջին դասարանի դասարանի համար, թե ինչպես է մյուս տարի կարողանալու առաջին դասարան ձեռքը առանց բռնելու սովորացնել մասնիկը, սովորացնել նոր տառը, բավական դժվար է լինելու, հուսանք որ այդպես չի լինի։ 13-ամյա Գորն ունի իր առաջարկները նախարար Արայիկ Հարությունյանին, ինչպես արդյունավետ ու գրագետ օգտագործել ամառը սեպտեմբերին նույն խնդիրներին չբախվելու համար։ Նախ ցանկանայի, որ դասատուներին պատրաստում անեին, վերապատրաստում եւ ուսուցիչներին սովորեցնեին, նաեւ երեխաներին եւ երեխաների ծնողներին, որովհետեւ ոչ բոլորը կարող են այդպիսի ծրագրերին տիրապետել եւ այդպիսի հեշտ ընտելանան։ Այն պայմաններում, երբ որ նորից պիտի անցնենք հեռավար ուսուցման, եթե դրա կարիքը լինի, ապա մենք պետք է լուծած լինենք այն խնդիրը, որ որևէ երեխա սարքի պատճառով դուրս չմնա գործընթացից։ Գիտեք, ամենակարևոր հարցերից մեկը այն հարցը չի, թե այդ տեխնիկապես կամ չգիտեմ հիմա այդ iPad-ներ, iPod-ներում մնացած ամեն ինչ։ Հարցը ինչքանով էս ամբողջ տարիների ընթացքում կրթական համակարգը ձևավորվել է 20-25 տարի, որ այսօր կլիներ համաճարակը, չէր լինի համաճարակը, ինքը որակյալ կրթությունը կհասցներ բոլորին։ Հա, սա շատ կարևոր հարց է։ Հասցնում է այդ որակյալ կրթությունը բոլորին, չի հասցնում։ Մենք փաստացի կիսապատերազմող, հա, հասարակություն ենք։ Արդյոք մեր կրթական համակարգը պատրաստ է հերուտնից տեղից այդ նույն հակիսապատերազմի ակտիվ փուլի։ Ես ձեզ հավաստիացնում, որ պատրաստ չեն։ Գիտեք, Արցախյան պատերազմի ժամանակ դպրոցները աշխատում էին։ Երեխաները գիտեն, որ ամեն պահի կարող է ռբակոցում սկսի եւ պետք է կարողանան բոլորը վազեն մտ, բայց գնում էին դասի։ Շատ տարբեր իրավիճակ էր, սովորական իրավիճակ էր, չէ՞։ Կարծում եմ, որ դպրոցը դա կյանքի դպրոց է։ Եվ պետք չի դպրոցի վերագրել ինչ-որ հատուկ կարգավիճակ։ Դպրոցը պետք է մարդկանց պատրաստի կյանքին, եւ դպրոցում պետք է լինի սովորական կյանք, ինչպես դպրոցից դուրս այնպես պետք է լինի դպրոցում։ Կրթական համակարգը պատրաստ չէր եւ առաջիկայում է լիարժեքորեն պատրաստ չի լինելու աշխատել արտակարգ դրության պայմաններում։ Սա փորձագետների միաբերան եզրակացությունն է։ Եկել է մի ճգնաժամ, որի վերջը չի երևում, ցավոք, բայց որ վերջը երևա, ոնց էլ երևում է հեռու կամ մոտ վերջը, ինքը երևում է գիտության շնորհքով, հա, այդ գիտությունն է, այդ բժշկությունն է, այդ բուժօգնությունն է եւ առողջապահությունն է, հա, ինչ որ սանիտարական մեթոդներն են, որ սրա վերջը պետք է տան։ Եվ մենք տեսնում ենք այդ աննորմալ կրիզիսը, չենք լսում գիտական դիբատ, գիտական մոտեցում։ Մենք հասարակությունով ավելի շատ վախենում ենք սառը ջրից, քան մահացու վիրուսից։ Սա ողբերգություն է։ Սա գիտության մեծ նահանջ է մի երկրում, որը միշտ
միշտ միայն այդ գիտությունով է կարողացել գոյատևել եւ առաջ գնալ անգամ 20 տարվա առաջվա պատերազմում։ Կորոնավիրուսի առաջ քաշած գիտական խնդիրները շատ թանկարժեք խնդիրները, հա, եթե կոպիտ ասենք։ Ասենք մեկ վակցինայի, եթե համատության համար եք ուզում, վակցինայի ցանկացած հիվանդության վակցինայի մշակումը 0-ից մինչև վերջի փուլ գնահատվում է 250 միլիոնից մինչև 1.5 միլիարդ դոլար։ Հայաստանի գիտության բյուջեն, եթե չգիտեք, 25 միլիոն դոլար է ընդամենը։ Հայաստանի գիտությունը կորոնավիրուսին չի կարող հաղթել։ Արտակարգ դրությունը ճգնաժամ է, եւ ինչպես ամեն ճգնաժամ, այս մեկն էլ հետեւություններ անելու եւ որոշ դեպքերում ճգնաժամը որպես հնարավորություն դիտարկելու միջոց է։ Շատ ավելին սովորեցին ուսուցիչները թվային տեխնոլոգիաների ոլորտում, քան ես կասեի նախորդ 10 տարում միասին վերցրած։ Սրանք դրական բաներ են, նույնն է աշակերտների համար կարող եմ ասել, որովհետեւ բազմաթիվ աշակերտներ էլ օրինակ սովորեցին, չգիտեմ, համակարգչով ուսումնական նյութեր պատրաստել։ Կարտատիպեր կոտրվեցին եւ իրենք դարձան շատ ավելի ինքնուրույն, որպես կրթվող երիտասարդներ սովորեցին ինքնուրույն աշխատել։ Դա մի բան է, որը երևի մենք պետք է տարիներ փորձեինք ներարկել մեր հանրակրթության մեջ, որպես ուսուցիչը վստահի երեխային եւ երեխային անհրաժեշտ ինքնուրույնությունը։ Այս պարագայում հեռավար ուսուցում չէր, մաքսիմում մենք կարող ենք կոչել հեռավար ուսուցում արտակարգ իրավիճակում, որովհետև հեռավար ուսուցման դեպքում ենթադրվում է, որ բոլոր մասնակիցները ունեն տեխնիկա, ուսուցիչները պատրաստված են, կան մշակված նյութեր։ Ես վստահ եմ, որ բազմաթիվ աշակերտներ էլ կիսատ-պռատ ձևական մասնակցեցին, բազմաթիվ ուսուցիչներ էլ չկարողացան նորմալ դասերը վարել, որովհետև նաև այստեղ կարգապահական հարցեր են առաջանում, դասարանի կառավարման հարցեր եւ այլն եւ այլն։ Արտակարգ դրությունը հայտարարված նշանակում, որ այդ արտակարգ դրության ժամանակ ինչ որ բաներ պետք է արտակարգ ռեժիմով աշխատեն։ Գիտեք, առիթ կար, հա, այդ արտակարգ վիճակում արտակարգ որոշումներ կայացնել, հա, բայց մենք, չգիտեմ, շատ դժվարանում եմ ասեմ, որ հենց նույն այս հարց կրթական հարցերի հետ կապված դա հնարավոր է լինում։ Այս sense վերցնելու համակարգել, որոշում կայացնել, պատասխանատվություն վերցնել։ Գիտելիքը չի խնդիրը։ Խնդիրը երեխայի պատրաստությունն է կյանքի մեջ, դրանից սկսեցինք խոսակցությունը։ Իսկ պատրաստությունը կյանքին գալիս է, որ դու հաղթարում ես դժվարություններ։ Եվ սա դժվարություններ, որ իրենք ստիպացիան հաղթարել, եւ կարծում եմ ուսուցիչները շատ կփոխվեն։ Ուսուցիչների նկատմամբ վերաբերմունքը շատ կփոխվի, որտեղ ծնողները տեսան, թե ինչ տանջանակ իր աշխատանքի կատարում ուսուցիչը։ Կարծում եմ ծնողները շատ կփոխվեն։ Իրենց մի անգամ արդեն մտնելով երեխայի կրթության մեջ շատ դժվար է դուրս գալ, իսկ իրենք ստիպացիան մտնել։ Մի խոսքով շատ լավ դրական բաներ եղան մեր կրթության մեջ, բոլորը գտնվում են այն առաջնային միջոցառումների ցանկում, որոնք խորհուրդ են տրվում կրթության ոլորտի մասնագետների կողմից կրթությունը զարգացնելու համար։ Երկիրն Այրի շարքից դու ո՞ն ես նախընտրել։ Մշուշի միջից։ Լավ, խնդրեմ, լսում ենք քեզ։ Մշուշի միջից տեսիլ դյութական, բացվում է կրկին Նայրին տրտուն, որ երկրի սրտում թախից կայնքան եւ այնքան ներում, որ երկրի սրտում, որտեղ են քարերն այնպես վերամբարձ, ձեռների նման պարզված երկնքին, որտեղ է աղոթքն այնպես վեհ ու պարզ, եւ զոհաբերում այնպես խնդագին, որտեղ է խոցում այնպես չար ու խոր, սիրտը մարդկային դաշույնը քինոտ, որտեղ է հոգին այնպես վիրավոր, եւ անպարտ երկրում այնպես արյունոտ։ Այս դեպքում այն որը քանդիները
իրենք տեսան ֆիլմում, եթե չէ, որ խնդիրներ են բացմանացել եւ հասարակ իրենց գնահատական ինչպես այս մարտից մինչեւ սեպտեմբերի 14-ը ընկալջանակահատվածը կառավարությունը արդյունավետ եւ գրագետ օգտագործեց ուսումնական ռեկային սկսելու համար։ Իրականում երևի եթե հիմնասնդիների համատեքստը որով որ ֆիլմը ներկայացվեց, կարծես թե միայն հանրապետության մասին է խոսակցությունը եւ ֆիլմում անդրադարձել կատարվում նաեւ քաղաքական մյուս մակարդակների ներքում բարձր ուղղության համակարգին, որտեղ նույնպես մի շարք, բայց նույնան մասնդիներ կան։ Տեսեք, խնդիրների մասին խոսելիս կարծում եմ, որ խոսակցությունը երկու ուղղությամբ պիտի տանել։ Առաջինը գործընթացների տեխնիկապես շարունակականության ապահովման և երկրորդը որակի ապահովման։ Կարծես թե նորից ֆիլմը երկու ժամում է, բայց ավելի շատ կենտրոնացած է գործընթացների տեխնիկական ապահովման վրա և ոչ թե որակի ապահովման վրա, որպես օրինակ կարող եմ նշել, տեսեք ֆիլմում ունենք օրինակ, երբ երեխան բանաստեղծություն էր արտասանում օնլայն դասընթացի շրջանակում, բայց եթե նա ունի հեռարարցման մեթոդաբանությամբ իրական իհարկե այդ վարժությունը որ կա ոչ այնքան ճիշտ է ընտրված, քանի որ օնլայն թիչինգի ժամանակ չի ենթադրվում բանաստեղծության արտասանում երեխայի կողմից։ Մյուս բացը, որը չկար ըստեղության ֆիլմում չէր խոսվում, դա պրոցեսների սոցիալ-հոգեբանական ազդեցության մասին է, ինչ է դա ենթադրում, որքանով է դա ստրեսածին երեխաների համար, որքանով է ստրեսածին ուսուցիչների ու հատկապես ծնողների համար, կարծես թե սրան շատ քիչ անդրադարձ էինք կատարել, որը այս համավարակի ամենամեծ ազդեցություններից մեկն է։ Հաջորդի երևի ավելի մանրամասն շեշտադրում կկատարեմ որակի ապահովման համատեքստի վրա։ Հաշվում
դրսեռնային դերքում տարիչկա եւ երրորդի մասին է խոսքը, ու առանց այն էլ թա 67.000 դրամ է անը ջուկ աշխատավարձը վերածվել է իր սոցիալական ծախսի 40.000 30.000 նայած առաջարկումների։ Մյուս ճանը պայմանները, ֆինանսիալական կազմակերպական վիճակները եւ երեխեքի ներառվածությունը process-ի կոստումիտու միջև process-ը երեխաների մասին է, հա։ Ու մարտից սեպտեմբեր մենք ունենք քանի ամիս, շուրջ վեց ամիս սեպտեմբերին պատրաստվելու համար, դա շատ լավ մարգինալական գալիքանք, հաստատում ենք հունիս հուլիսին չունեցանք այն, ինչը որ ենթադրվում էր, որ պետք է ունենանք։ Ես օրինակ կարծում եմ, որ հունիս ամսից նախարարությունը պետք է մշակի առնվազն 3-4-5 հնարավոր մոդելներ զարգացումների, հա, եւ սեպտեմբերին մենք ներկայանանք ավելի պատշաճ։ Ես չեմ մեղադրում, իհարկե, այստեղ պրոֆեսիոնալիզմի բացակայությունն է, ոչ կոմպետենտ մասնագետների արտահայտությունն է, հա, որ պատրաստ չեն չկան։ Ինչ եք մեղադրում, որ պարզապես արցանագրում է։ Արցանագրում, ինչի՞ համարում արցանագրում, այդ որ սկսեմ մեղադրել շատ ավելի քաղաքական բանկն է, այսինքն երկու երեք փոփոխությունը նախարարի փոխնախարարը աշխատող համակարգի փոփոխություն չի ստացել կազմակերպը։ Այն մարդիկ, ովքեր նստած են քաղաքականություն ուշագրելու փաստաթղթեր, հա, որին են կամ դեր են առաջին պլան, այդ մարդիկ տարիներ շարունակ կարիք ունենալու չեն արել ու շարունակում են չանել։ Իսկ 26 կարիք է ծանից փոխող պարտությունները։ Եվ սոցիալ-հոգեբանական գործոնը շատ կարևոր է նշանակած։ Մենք օրինակ առաջարկում ենք, որ ամբողջ ճամարան դասում փոստություն համերաշխություն արմիծելու մասին է, հոգեբաններ աշխատում են, ինչպես սովորողները, այնպես էլ սովորողների ծնողների եւ հատկապես հասարակականների հետ։ Հիմա նոր ձեռնարկվում է process-ը, բայց ամեն դեպքում ելելի արժեք չէ, մենք մեր կողմից աջակցում ենք եւ միջ գերատեսչական ողբերգական վիճակը ցույց տվեց այս process-ը, հա։ Այսինքն միայն գումուսին ինչ մեղադրենք, գումուսին չեմ են ապրանած, տվա առջապահության նախարարություն կա, փոքրի ծոցար նախարարություն կա, որը չես հասկանում ինչ որ զուգահեռված, ու այլ լիքը պարապտիրատեշտություններ, որոնք նստած են հարկատուների ուսին, առայժմ ես պտում ես խան։ Պատմությունն ունի, փորձեր ենք ունենալ մի փոքրիկ նոր ճգնաժամի հանձնարար, հետաքրքիր արդեն ձեր տպավորությունը, որոնք էին այն բացերը, որոնք հայն գնում այս այդ նաև խնդիրները, որոնց կարող եք հանձնարար, և որքանով այս 6-7 ամիսները արդյունավետ օգտագործվեցին պետության կողմից, նախարարության կողմից, համեցեք։ Հասնում եմ, որ ծնկերների սնչացների ամեն ինչը համաձայն եմ, չկա մի կետ, որ չհամաձայն եմ, բայց այնքան ասելու բան կա։ Սկսենք նրանից, որ եկեք մի փոքր դրական մասը ես եկ ասեմ, պատմում եմ ուսուցիչներին, որովհետև բացառապես ուսուցիչների եռանդի, ուսուցիչների ջանքերի, սեփական նաև իրավունքների իմացության բացակայության մի փոքր պատճառով, որ մենք կարողացանք այնուամենայնիվ որոշակի ոմի ապահովենք հեռավարությունը, որովհետև այդ պրոցեսի ժամանակակիցը ոնե սկիզբը։ Նախարարությունը առաջնորդ իմաստով կարում է, որովհետև նրա համար այնպիսի իրավիճակ էր ստեղծված, որոնք բացարձակ պատրաստ չէր ճգնաժամային կառավարման։ Լավ պահը նա ստացվեց, որ ուսուցիչները ինքնակազմակերպման ծառայության։ Ինչքան դա հնարավոր է, իմ գոլեգան նշում է իրավունքները իր, ինչը շատ լավ է, որ մարդը գիտի, բայց եթե բոլոր ուսուցիչները այդ ճանապարհով գնային, ապա մենք ուղղակի այս ամբողջ ժամանակաշրջանը բացարձակ չէին ունենա, որովհետև ուսուցիչները բարձ բուն իմաստով, իսկ մենք աշխատում ենք 15,000 ուսուցիչների հետ, աշխատում էին օրվա արդյունքը հնարավոր ամենամեծ մասը։ Տանը համարավորը գալու ֆունկցիա չէին կատարում և աշխատում էին ինչքան հնարավոր է։ Մինուս դրական կողմը, որ տեղի ունեցավ, դա ուսուցիչ ու աշակերտ առաջին անգամ
ուսուցիչը ասի չի դերակատարից, որտեղ են քրթական դերերը այդպեսինա, ուսուցիչը մտնում է դասան 45 րոպեի, որ շուտով ասի իր թեման, որովհետև պետք է հասցնի 45 րոպեի մտնային, ստուգի նոր տնային դա թեման բացատրի։ Ուսուցիչն ու աշակերտ առաջի անգամ ուսուցիչը դարձավ մենտոր, իրար ձեռք բռնեցին, ու աշակերտը սովորեցնում է ուսուցչին տեխնոլոգիա, ուսուցիչը փորձում է գիտելիքը այդ տեխնոլոգիայի միջոցով փոխանցել։ Սա իսկականից ֆենոմենալ քրիչ է, որովհետև մենք 10 տարի է զբաղված ենք տեխնոլոգիական լուծումներ առաջարկելով ու սենս քրիչային զարգացում, հետո ուսուցիչները մեկը մյուսին հասիպին են սկսում բարի զգուն իմաստով Facebook-ում տարածելով իրենց ստեղծած դասերը, հարկակները եւ այլն։ Այս առումով մենք բավականին մեծ քրիչ կունենանք, այսինքն կարելի ասել ճգնաժամը որպես այդպիսին իմ կարծիքով քրթական համակարգի համար այն լավագույն քրիչներից մի մասը։ Ինչ վերաբերվում է 80% թիվը ծիծաղելի է։ Ուրեմն նույնիսկ մեր ընտանիքը, որը միջինից բարձր ապահովվածություն ունի, ես տանից էի աշխատում, կինը տանում, կինը տանից էր աշխատում, աղջիկս մանկապարտեզներ էր օնլայն անում եւ մենք նույնիսկ տեխնիկական հագեցվածությունը չէի բավարարում, արդեն չգիտեինք որ մեկս հասցնենք, որ սենյակում, որս աշխատենք, սովորենք եւ այլն, որ իրար չանգարենք։ Ուրեմն գյուղական շրջաններում եւ այլն, սենց ասեմ, նախարարությունը այդ թիվը հնչեցրել է, բարձրագույն իմաստով մոտավորապես սենց նամակագրության բանը շրջաբերական դպրոցներից փորձել է ճշտի, ապշի ինչ վիճակա, ինչքանով են կարողանում ապահովել, ու այդ թիվը ասել է, ոնց որ ասենք երկու ընկեր իրարը զրուցելուց ասում է, մոտավորապես մի 70-80% սենց կլինի կամ նենց կլինի։ Բայց երբ պետական մարմինը վիճակագրությունն է առաջ բերում, ապա պետք է միանշանակ ասի ինչի հիման վրա է վիճակագրությունը դուրս բերել, ինչ ստաց, ինչ թվեր, ինչ վերլուծություններ արվել, ով արել այդ վերլուծությունները։ Ես էլ գոնե մեր մասով ասեմ, դասանը վերջին 5 տարին Հայաստանի ամենամեծ տվյալների բազա հավաքագրող վերլուծող կառույցներից մեկն է, տոկոսը արդեն ցնցեցին ծիծաղելը։ Ես կարող եմ ասել, որ դա 20%-ից շատ-շատ ավելի նայել, շատ-շատ ավելի։ Հաջորդը գնահատել, չգնահատել երկրորդ սեմեստրը։ Իմ խորին համոզմամբ սա պայմանավորված է նախարարության կողմից չտեստավորված, ապրանքը չմշակված նոր համակարգ կրթական դաշնակցելու արդյունքում, որովհետև սկզբից պարտադրեցին բոլոր ուսուցիչների անպայման ինֆորմացիան տեղափոխեն նաև նոր հարթակ պետության կողմից եւ այդ նոր հարթակում կորած բազաները, ինֆորմացիաները եւ ըստ իմ սուբյեկտիվ կարծիքի, քանի որ նախարարությունը չուներ ալտերնատիվ պատճառ, ինչի չի գնահատվում երեխան, բերվեց այն պատճառը, որ դե քանի որ մի մասը դուրս է մնացել, դե մենք էլ եկեք ընդունենք, որ սովորենք դիտելիքի համար ամբողջությամբ համաձայնեմ, ինչքան էլ մենք դա ընդունենք կամ չընդունենք, համակարգը աշխատում է թվաբանական գնահատման, թվանշանային գնահատման։ Մյուս խնդիրը, որը բազմահազար ուսուցիչներ առաջ քաշեցին, դա երեխաների դեմոտիվացիաներ անմիջապես։ Դա ասեմ ավելին, ասենք ուսուցիչներ կային հատկապես գյուղական շրջաններում, որտեղ են, որ ամեն ինչ արել են մի հատ հեռախոս ճարային, որ այդ երեխային սալի վրա ապրող կային, ասենք խնդրում եմ, ինչքան կարաս աշխատի, ես նաև կաշխատեմ, որ դու լավ սովորես, լավ աշխատես, ես էլ կփորձեմ քեզ օգնեմ քո առաջի կիսամյակի ընթացքում ձեռք բերած գնահատականի բարձրացման հարցում եւ այլն, եւ ստացվեց, որ ուսուցիչների շատերը նաև խափեցին իրենց աշակերտներին ու իհարկե ոչ մի ասամով, որովհետև խրախուսման համար ասում են լավ սովորեք երեխի ջան, գնահատենք, մենք էլ ձեզ աջակցենք եւ այլն եւ այլն, այդ երեխեքը որևէ մեկը փաստորեն չգնահատվեց։ Դեր չեմ խոսում ավարտող երեխեքի դիպլոմների, ոսկե մեդալների եւ այլն եւ այլն մասին, այսինքն այդ որոշումը աբսուրդային էր, անհասկանալի ինձ համար։ Տեխնիկական հագեցվածության մասին ինձ համար անիմաստ է, որովհետև ոչ միայն մենք տեխնոընտանիքները տեխնիկապես ապահովված չենք, ոչ էլ այս ընթացքում այդ հարցը առանձնապետություն լուծվել, ոչ էլ իրականում կարիքների գնահատումը արդեն ասի չինը, այ այսքան էլ պետք, որ մենք ամբողջությամբ այդ խնդիրը լուծենք։ Նախարարությունը այդ օրերին հանդես եկավ մի հատ հարթակով, այդ որ ֆիլմում էլ ասվեց, միասնական հարթակ։ Ոնց է քաշում, համաշխարհային, հեռավար ուսուցման համընդհանուր, համապետական համընդհանուր ինչ-որ հարթակ։ Ես ավելի ազնվությամբ եմ ասում, ավելի տարօրինական ընկերություն չէի տեսել, որպես գոնե IT ընկերության 11 տարվա ղեկավար, ինչ էր արվել այդ հարթակում, մի հատ template-ը սարքվել, visit card, որի վրա վերվել էր թղումներով, դրվել էր ասենք Skype-ի, Zoom-ի եւ այլ
Ընդհանրապես տարբեր ընկերությունների լոգոները սխում է քեզ տանում էլ այդ հարթակի վրա։ Ոնց որ օրինակ ես պատրաստեմ համընդհանուր հայկական սոցիալական հարթակ ու Facebook-ը, LinkedIn-ը, չգիտեմ, Twitter-ը, ու ինչքան հարթակներ կա, սա ի լոգոները վերեմ դնեմ այդտեղ, ասեմ, որից ուզում եք օգտվել, տեսեք ինչ լավ հավաքագրել եմ սա մի հարթակում։ Այդ որպես այդպես իհարկե բացարձակ չէ կարող լուծումները։ Եվ վերջին ին այս առումով վերել խնդիրս ամենամեծ խնդիրը, որ մենք այսօր ունենք, եւ դա պետական ամբողջ համապետականն է, դա մենք ներքին մեր պոտենցիալը, մեր արկա պոտենցիալը, մեր ունեցած գործիքները, մարդկային ռեսուրսների կիրառումը, համարը հավասարվել է զրոյի։ Կարծիք չտեսենք, արկա հնարավորությունները չօգտագործենք, այն սա ամենամեծ խնդիրն է։ Այսինքն մենք չենք օգտագործում մեր ունեցած պոտենցիալը, ներսում, երկրի ներսում ունեցած։ Ես մի փոքր պաշտպանողական, չնայած նախարարության ներկայացուցիչ չեմ, բայց մի փոքր պաշտպանողական դիրքից խոսեմ, որ այդուհանդերձ պիտի ընդունել իբրև բոլորիս այն հանգամանքը, որ այդպիսի իրավիճակ ՀՀԿ հաշվետվության, հունիսի հաշվետվության 188 երկրում է, որտեղ շուրջ 1.7 միլիարդ երեխա դուրս է մնացել գործընթացից։ Նկատում են արել, որ քննադատությունների առանցքում պիտի հաշվարկել, որ դա միայն մեզ չի բնորոշ այս իրավիճակը և այս խնդիրները, որ առկա են այժմյան Հայաստանի քաղաքական համակարգում, ինչ երկրներում չկային։ Ինչ վերաբերում է այն հարցին, որ մի փոքր այդ ուսուցչական համատեքստը, որ օնլայն դասավանդման ընթացքում դասընթացները կարծես ավելի երեխա կենտրոն դարձան, ես մի փոքր համաձայն չեմ դրկին այդ մտքի հետ, որովհետև այն խնդիրները, որոնք մենք ունեինք դեմ դասավանդման ժամանակ, կրկնապատիկ, եռապատիկ արտացոլվեցին առցանց դասընթացի ժամանակ։ Այն խնդիրները, որ դասարաններում անկախ նրանից այդ երեխան կրթության առանձնատուր պայմանների կարիք ուներ, թե չուներ, շատ հաճախ 20-25% ներառված չէ դասապրոցեսում, օնլայն դասավանդման ընթացքում ասեմ ավելի, երբեմն դրանք դասախոսություններ էին, երբ ուսուցիչ ինչ-որ բան էր պատմում, մնացած 20 երեխան գուցե մյութ եղած էին և ընդհանրապես չէին հետևում գործընթացներին։ Նորից բայց ուզում եմ շեշտել դրական հանգամանքները, որոնք որ երբեմն բացասական համատեքստում ենք դիտարկում։ Առաջինը մենք գլոբալ իմաստով ականատես ենք լինում կրթության և առողջապահության համակարգերի համագործակցության նշույլների։ Եվ այդ իրողությունը մեր ձեր կարծում եմ այնքան ճիշտ գնահատական չէ։ Երկրորդը, Հայաստանում առաջին անգամ փորձ է արվել ուսուցման հարթակների ընդլայնման, օրինակ հանրային հեռուստաընկերությամբ, երբ որ մենք տեսադասերի հեռարձակում ունեինք, որը մի շարք միջազգային փոխնման էր արվել, դա բավականին դրական իրողություն է, և դա մեր կրկին այնքան էլ ճիշտ չէ։ Երրորդը, առաջին անգամ պաշտոնապես մենք նախարարության կողմից ունեցանք ռիսկերի կառավարման մակրո և միկրո մեխանիզմներ։ Այլ հարց է, թե որքանով էին այդ մեխանիզմները արդյունավետ, որքանով է, ոչ, բայց այն նորման նախաձեռնություն կար վերջին փաստը։ Մյուսը, որ մենք խոսեցինք ինչ-որ վիճակագրության և այլի մասին, բայց պիտի նշել, որ կորոնավիրուսը նպաստեց նաև ուսումնառության վերաբերյալ տվյալների և մոնիտորինգի համակարգի շուրջ որոշակի քայլեր արելու։ Որ եթե նախկինում մենք չունեինք ինչ-որ հստակ ինֆորմացիա, օրինակ դպրոցների ռեսուրսների վերաբերյալ և այլ խոսքը տեխնիկական ռեսուրսների մասին է, կորոնավիրուսը նպաստեց նրան, որ հայացք հղվեց այդ գործընթացներին։ Որտեղ միայն բացասականորեն դիտարկել է համատեքստերը ու հաշվի չառնել դրան, կարծում եմ միակողմանի հայացք է։ Մյուս կողմից, ի դեպ, ֆիլմում առհասարակ բաց էր թողնված ոչ ֆորմալ կրթության հատվածը, որովհետև ինչպես ֆորմալ կրթության համակարգում այսպիսի իրավիճակ է, ոչ ֆորմալը կարծում եմ ավելի վատ իրավիճակում է, որովհետև մի շարք կազմակերպությունների կողմից այդ քնդրամաշնորային ծրագրի շրջանակներում իրականացվող համայնքային ոչ ֆորմալ ծրագրերը գրեթե բոլորը դադարեցվեցին, և եթե օրինակ հանրակրթության կառավարում մենք ունեինք կենտրոնացված կառավարման որոշակի ճիքեր ու քայլեր, ոչ ֆորմալ կրթության դեպքում դա կարծես թե չունենք։ Մի հատ կարևոր բան եմ ուզում շեշտել, որ պետք է ընդունել, որ սա բոլորիս համար ճգնաժամ է, և այն ամեն ինչը, ինչ որ արվեց նախարարության կողմից, այդ պահին գուցե թե բավականին բավարար է, բայց համաձայնում պարոն Թոքմաջյանի հետ այդ համատեքստում, որ շուրջ 6 ամիս սպա ընթացքում, այո, միանշանակ պետք էր գծվեին այդ սցենարներ, որոնք որ բավարար կլինեին, բայց մարտից մինչև մայիս հունիս ընկած ժամանակահատվածում ըստիս դա այն առավելագույն քայլերն էր, որոնք որ իրենք կարող էին անել։ Մյուս խնդիրներից մեկի դեպ ռեսուրսների մասին ինչ
հոգեվարչություն գնաց, որ թե ուսուցիչների կողմից են ռեսուրսներ ստեղծվել, թե նախարարությունը իդեալիս վտակի աջակցությամբ որոշակի ռեսուրսներ հոլովակներ ստեղծել եւ այլն, հարց առաջանում, այժմ ինչպես են այդ ռեսուրսները օգտագործվում։ Մոտով եթե ռեսուրսները ստեղծել են այդ ուղում միայն ճգնաժամանի վիճակում եւ երբևից այլևս դրանց անդրադարձ չեն կատարվում, եթե այդ ռեսուրսները այսօր չեն օգտագործվում այդ համակցված ամբլենդի ուսուցման դեպքում, ուրեմն այդ քայլերը այդ ֆինանսականի ուղիները անիմաստ են։ Առնվազն երկու անգամ վերապատրաստված լինել է ով է լապենի վերջը այդ փողերը։ Այդ բանը միջազգանակում են համաձայն չեն, որովհետև պիտի մի քիչ գոնե չլիներ իրենց մովսեսական բարձունքներից ու հասկանան, ինչ հարում են կարիքի գնալու չի արվել։ Դպրոցների միջերը միած շրջաբերական համար բանուցված մի հատ այստում 15 հարց էր մեջ։ Այսինքն այդ հարցերին պատասխանելու համար քեզ պետք էր առնվազն մի 15 օր ներքին ռևիզիա անել, շնորհակույտ կարելի էր կարիքներ ու հաջորդ օրը երեկոյան ներկայացրեք տվյալները եւ հետո էս էր հարցնեցի։ Մենք գիտենք մեր դուրոսների քանի տոկոսը չունի վաստակ, մենք գիտենք որ գյուղերում ունենք դուրոսներ, որտեղ են գյուղական վագերի բաներից է չկա, փայլոցի կարաններից, զամարես կարի կարիքում իմաստով քաշած, տեղից տեղացներ և ուսուցիչներ ու ուսուցիչներ նորդվում։ Մենք այս ձեր հնպարտ բաները թողնենք մի կողմ, մենք ես ձեր բաների վրա ծախսեինք ժամանակ։ Պետք չէր դինա 10 դպրոցի հիմնանորոգել էս տարի կոմե։ Այդ 10 դպրոցի հիմնանորոգումը կարելի էր ծախսային մասը փոխել մինիմալ հիգենիկ պայմանները բավարարել բոլոր 1400 դպրոցների համար, ու նրանց համար որոշ չունի։ Խնդիրը այս մասին է, հա։ Ես չեմ ասում, թե պարտավոր է գնալը, ինչ համագործակցություն։ Ես վաղը մտնել եմ 10-ի, վաղը առավոտ ժամը 9:20 ունեմ առաջի ժամ։ Ես չունեմ COVID թեստի արդյունք։ Չունեմ, որովհետև եմ պոլիկլինիկայում, որտեղ ես կցված եմ, չի անում։ Անցյալ շաբաթվա ընթացքում մենք լավ միմյանց իրահետել ենք, եկե հասել լսել ու շաբթի օրը, ես նույնիսկ ուղեկից ու ես առավոտ ժամը 10-ին կանամ
նա մի կենտրոնացված տեղում կամ դեմ ներվեր քայքայում ջեփ աստի մեջը միաբել է ռապիդ տեստից անեն վերջու բարձի որ դրական է բայց նան փոխտամ կամ իրենց հաշվի բարձի բացասական է մի երկրորդ ստրեսին է դարձել ինչ համագործակցության մասին է խոսքը երբ որ ուղղությունը երկու հարաբերակվեն իսկ կան առողջապահության նախարարությունը խորիմաստ երբով էշի ականջում քնածել է ես է համագործակցությունը պետությունը կարող է իհարկե կարող է որովհետև ինքը փոխվի մեծ սարքերից նամադրեր, գումար նամադրեր, մեգական, հանա մենք պրոցի մուտքի մոտում էին, էր էֆեկտը կոլեկտիվ ընդնել, ուս մի անգամից ախտահանվեր, հա, այդ համեր աշխություն, շատ պարս պաներ, ես շատ պարս պաներ, ես չեմ ասում, թե ամեն ինչ պատումիներով մի կարագրում, հա, բարդ պուլ է, պի հաղթահարեն կացնենք առաջ, բայց պրիմիցի պաներ կան, որոնք պի անել, այսինքն առանձնապես գյուտ պետք չի անել դրա համար, ինտելեկտուալ դիտան պետք չի լինել դրա համար, բարակազմիկ բաներ պետք չի օրինել։ Պատկերացնում եք 90-ականների սկզբին իշխանությունը ասել, թե մենք անփորձենք կյանքում պատերազմի մեջ չենք եղել, ձեռները լար քաշել գրավես օրի ջոր։ Չէ, եթե ապահովի է, մենակ ես է, մենակ ես պատմություն, այսինքն այն չափ հիշապյորված, ես մարդ եմ մանկած, որից ուղեկի եք, լնոր դնամ քեզ պատմություն։ Բայց ուզում եմ ուղղակի ավելացնել, որ ռեսուրսների մասին խոսեց մասնարապես տեխնոլոգիաների, հա մենք փորոքում տեսանք մեր դպրոցական ժողովներ համակարգիչ, ունեն պլանշետ եւ ունեն միապել հեռախոս, այսինքն առնվազն 3 ռեսուրս, բայց Հայաստանում մի շարք ընտանիքներում, ընդ որում սա էլ սոցիալական աջակցության հիմնախնդիրներից մեկն է, որ դեռևս քարտեզատրված չէ, օրինակ անապահով ընտանիքներում ինչպիսի տեխնոլոգիական խնդիրներ կան եւ որքանով է դա ապրանքում ընտանիքում 3 մենք ունենք գործիքներ, բայց ես նաեւ, քանի որ ես Լոռիից եմ, շատ կոլեգաներ, որոնք որ դպրոցներում ուսուցիչներ դասավանդում էին, բավականին շատ խնդիր էին բացվում հասարակ, ամենահասարակ հեռախոսի առկայության դեպքում, ընդ որում եթե հեռախոս կար, ապա այդ դեպքում ինտերնետի հասանելիության հիմնախնդիր կա։ Բայց այստեղ էլի ուզում դրական ժամը նշել նախարարության կողմից, որ այդ թվում իրականում նախարարությունը փորձեց ռեսուրսների մոբիլիզացիան և մի շարք կազմակերպություններ ու կառույցներ իրենց տեխնիկական ռեսուրսները դրամադրեցին նախարարության և դա կրկին դրական եզակի բան էր, որը նախարարությունը կենտրոնացված երբով փորձեց անել, որը որ պետք արձանագրել։ Ես Արամ Պայմանագրական եմ, այդ պետության ուսվորությունն է, այդ ամոթ է, 21-րդ դարում ինձ մարդկան նավակել է, դա ուսվորություն է, այդ բան չի էլի հերոդնից տեղից 88-ից իրագի երկրաշարժի, որ սա քանդվել է, այդ նշանակում է բյուջեն չկարողանա նորմալ բաշխել, այստեղ դրական ոչ մի բան չեմ տեսնում, բացի բանից մարդու, այս հոգևոր բավարարվածությունից, որ iPhone 6S ուներ չէ հոգևորություն, տվեց գնացած միջորդ գյուղի ինչ-որ է լեխու շատ լավ այդ մարդու անձնական բանը, բայց այդ պետության ողբերգությունն է ու զորությունը, և դա ԿԳՄՍ-ի խնդիր է, դա սոցիալ նախարարության 30 տարվա բառադրության խնդիր է, 2.5 միլիոն մարդ էս երկրում չկա, այսինքն կարիքի գնահատում անել ամեն բուջախով իմանալ քանի հատ հավկա, քանի հատ հեռախոսքը, այդ ընդամենը 3 ամսվա հարց է, էլիքյուտ ամեն պետք չի, իսկ 30 տարի ոչ մի բանով այդ մարդիկ չեն զբաղվել ունենալու տվյալների բազան, դրա համար մինչև այսօր դա խոսում են չպատերերի կամ սոցիալի սոցապ ստանալուց, բանս ստանալուց, հա, այդ սոցիալ նախարարությունը տարբերվում է սրին, թե ես ունես ես իշտ-իշտ ես սպանցածեր ես կամպան, էլ է համագործակցություն, համագործակցություն հոզող կոչող կան լուրջ նգարներով Facebook-ը չի կա։ Ես նաև ուզում եմ ավելացնել, որ երբ մենք պետության որև է աշխատանք, ասենք դե լավ ունենք դա կար, իսկան է դա խոսվում մեր որպես քաղաքացու, մեր սեփական իրավունքները և մեր վճարած հարկերից պահանջատեր չլինելու և չիմանալու պատճառը։ Այսինքն մենք ասում ենք դե լավ գոնե դա արվեց, չէ, դա նորմալ է, դա պիտի վաղուց արված լիներ, եթե գնապարիքի գնահատումը կար, չէ՞ որ մենք յուրաքանչյուրս մեր գործով ենք զբաղվում, մեր հարկը վճարում ենք, որ որպես քաղաքացի ինչ իմանանք, իմանանք, որ երբ որ մեր երեխան գնա կրթության, ունենա որակյալ կրթական համակարգ, երբ որ հիվանդանում ենք գնա
դիմանալով հիմա դիմանանք որ ունեն գորակատ առողջապահական, այլ ոչ թե դրանք ասենք դե լավ է, հաղթներս բերեց անկանգնայից բժշկի մոտ, լավ է, մեզ բուժեց։ Այդպես չի, որպես քաղաքացի մենք մեր պարտավորվածությունները կատարում ենք, եւ պետությունից ուզում ես, երբ որ լավ ասֆալտ արվում, շատ լավ, բայց դեռ պիտի լինել դա, մենք պահանջն ա որպես այդպեսին էլի։ Ես օրինակ նախընտրեի ապրել այնպես պետությունում, որտեղ օրինակ չգիտեմ, առողջապահը նախարի անունի ընդհանրապես ինչ ա, երբ են այդ ասֆալտը սարքում, ինչ ա մի ամիս քանդած մնում, որ բոլորը իմանան, որ դա շինարարությունն ա դնում, որ պատրաստվում ա Երևանը։ Իմ կարծիքով սա նաև մեր սեփական իրավունքները որպես քաղաքացու պահանջատար չլինելու պատճառներից մեկն ա, որ չեղածի մեջ մի հատ մտածում, ասում եմ, տեսեք, զատունես կա, պետք է մատնանշել։ Շատ լավ, այո, ճիշտ է, պետք է մատնանշել, բայց դա պատահորվածությունն է, որի շրջանակներում պետությունը կատարի։ Եվ եթե պետությունը 10 կետից օրինակ եմ ասում, 2-ը կատարում, ահա լավ է, 2-ը պետք է նշել, բայց այդ 8-ը պետք է պահանջել։ Ուղղակի Սուրեն ջան, ակնկալել, որ ձեր նաև Վահրամի կողմից նշված 20 տարիների սոցիալական աջակցության ոլորտի հիմնախնդիրները, առողջապահության ոլորտի, կրթության ոլորտի ֆինանսական կողմնակային խնդիրներին հնարավոր է այդպիսի իրավիճակներում արդյունավետ արձագանքներ տալ մի փոքր կրկին միավորման ուղղությունը։ Մենք գործ ունեինք 20 տարվա տարբեր համակարգերի լոգությունների հետ, այո, իրողություն, երբ որ բազմաթիվ գումարներ էին ծախսվել ուսուցիչների վերապատրաստումների վրա, շատ տեխնոլոգիան էին ձեռքբերել, բայց ունեինք այն, ինչ ունեինք, եւ արձագանքներ տեղի ունեցան, կազմակերպվեցին։ Այլ եթե հիմա բաժանում ես, դրանից որ բաժանում ես կոպիտ ասած նախկին եւ ներկային, ես խոսում եմ ինստիտուցիոնալ, ինձ հետաքրքրի ճիշտ փոխվել, ինչ արել, ինձ բացարձակ հետաքրքրի ճիշտ նախարարը, ովա վարչապետը, ես ինստիտուտների մասին եմ խոսում։ Եվ խոսում են երկարաժամկետ, այո, ինստիտուցիոնալ խնդիրների մասին, որոնք ցանկացած իշխանություն պարտավորություն ունեցել եւ այլն։ Ինձ համար մեկ է, դա նախին նախարարից էր անցել ժառանգություն, թե ներկայից է եղել դրան, բացարձակ իրական չեն որպես քաղաքացի։ Ես նույնը խոսում եմ, բացի նաեւ կանխատեսության խնդիրն այստեղ այդպես գլոբալ տասնամյակների կանգրեց կրթական համակարգը 2 տարի դրակամարի մասին չէ, գոնե դպրոցերում տարական զուգարանի ջրի խնդիրը, որ ստերսան չունեն։ Ստացի, որ դու փաստաբանն ես, մենք բավարարությունն է իմ մոտ, հա, պարտավույն առնոցներով նայեն, կուրկուրենք, պայպայենք, մեծանան, երեխաններ ենք հասկանան։ Ես համարձայն եմ այդ մոտեցում անել անձեր, ուսուցիչների անձեր, չի ես խոսում, այս մենք են ենք հասկանում, որ շատ բարդ է, շատ բարդ ժառանգություն են ստացել, հա, այդ ամեն ինչ գիտենք, հա, իմ համար այո կա սահմանակիցներ, նախկին և ներկա, բայց ես գոնե գիտեմ, որ 2 տարի և կեսը բավարարժանանալի է, գոնե, հա, պրիմիտիվ բանացում, այդ կարիքն ասում մեր ապահովության, գոնե ես գիտեմ, որ հնարավոր է, ինչ որ լոկալ համակարգում շատ արդյունավետ բաներ կազմակերպել։ Հիմա ստեղ մենք դեր եմ ասում, խնդիրը մենակ դգումս ինչ է, խնդիրը մենակ բարեկատումը չէ, ուր են իմ ռեկավարդները, հա, ուր են այդ համայնքների տարատեսակ պատասխանատունները, այս էս մարդիկ, որոնք որ տիվերսնեն արդակարգ իրավիճակում, իրենց դրա պատասխանատվության բեր, կազմակերպելով կրթական գործը, առողջապահական գործը և մնացած այլ գործառույթները, հա, էլի նույն հարցով, 2.5 տարի սոցիալ-նախարարության հերիք չէ, հիմա դու որտեղ ինչ պիտի ունի, որ մի ադեպ միստեղ կայանա։ Ես է պրոբլեմը, մենք չենք ասում, թե վայ, այդ սարը շուտ է, չէ, մենք գիտենք, որ այդ մարդիկ իրոք շատ վատ դրության մեջ են և ապրում են, մյուս կողմից էլ փորձում ենք աջակցել, իհարկե մի քիչ խստություն կա այդ աջակցության առաջարկի մեջ, բայց նորմալ է, կարծում եմ, որ բավականին մեծ են ասում ենք, ունեց սերը ասում ենք ու բան իրար չտին է, բան հանգեստ դրեր հաղթարարց, ես է ամբոչ մտիրը։ Հիմա նույն պրոցեսում ենք շարունակում են, ուղեցույցի հետ կապված, ես էլ դիտարկում անեմ, երբ որ ասում էիք ուղեցույցի ես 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 կետերը լատն է, որոշ մարդիկ է պշով էին մինում այդ կետերի հետ կապված է, բայց հիմա տեսնենք, որ չէ, ինչ որ բաներ փոխում են, բայց մեկ է էլի հիմնարար փոփոխություն չի արվում, այսինքն մի հատ պաշտպան է պետք, դուրս ունի սահմանաչափ, ես գումարից ավել նույնների օրենքով, հա, դի հայտարարես ուշցի։ Առանց այն ես մեր կուրոսները խեղճ բյուջետային վիճակում։ Այն նույն ալկոգելը, որ ինքը դիտե պետ ալկոգել դիմակ եւ այլն, որ կոմպլեքս արվում են, անցնում է ցանոճակ, այսինքն ուշցի դի հայտարարի։ Այն նույն բանը, որ մարդիկ կարող են առնել 120 գրամով,
ինչի կնա մշտիկից արդեն 262 300-ով կարելի է, չէ՞, այս փոփոխման է, տավալ էս փուլում է գազիկին, անել փոքրի փոփոխությունը նկարորիա է, թե գուզորեն է, պետ փոխել իր հետ ինչ-որ բարադի տեխնազրը կնարվում է սեղապուտ ժան մարդնած լեղվերում, հա, կարևոր փոքրերը փոխած։ Այդ փոքրի գազիկին տալ, ասել աղբեր ճան, գնացեք եժանը վարեք, 6 դրամանոց դիմակն, չի մարդ գնա 25 դրամով առանցներ ես չհաս ֆինանսական բանով։ Այս պարս բաներն են, որոնք շատ հեշտ կարելի է կազմակերպել եւ մենեջմենտի խնդիրը։ Շնորհակալություն։ Եվ եթե կարելի է ասել ամփոփելով ներասել հոգնակումը շատ կարճ ձեր դիտարկումը, ֆիլմում այդ արդեն նախկին տները Պարոն Բախտյանը նկատեց, որ ամեն ճգնաժամ նաև նոր հնարավորություն է։ Ինչքանով այս ճգնաժամը Ընդհանուր առմամբ նշեցի արդեն տեխնոլոգիական գիտելիքների զարգացում։ Մյուս կարևոր բանը, որ էստիս եղավ, բազմաթիվ ծնողներ իրականում պատկերացում չունեին երկու կարևոր բանից՝ իրենց երեխաները ինչպիսին են կրթական պրոցեսի ընթացքում, հիմա շանս են ստացել կողքից հետևում, դասալուսումները դասապրոցեսին ծանոթանալու միշտ ցանկություն կա, հիմա շատ լավ հնարավորություններ, որպեսզի ծնողները նույնպես լսեն ամբողջ դասապրոցեսը, ինչպես ասել ծանոթանալու։ Կրթական համակարգի թափանցիկությունը շատ բարձրացավ, բերեց լիքը խնդիրներ, որոնք որ նույնիսկ եթե դիմեին գուցե աչքերի են կապում, իսկ հիմա ակնհայտորեն որ չեն կարող աչքերի կապել, եւ վերջիվերջո ասում եմ նորից, իմ կարծիքով ուսուցիչ աշակերտ հարաբերություններում լավագույն ժամանակաշրջանը եղավ այն առումով, որ մենք ունեցինք բազմաթիվ օգնություններ, ենթուզիազմ, նոր բաներ սովորելու, եւ մի հատ կարևոր բան էլ կա, ուսուցիչը շատ սահմանափակ է իր ծրագրային քայլերով, այսինքն ունի 45 րոպեն կոնկրետ ծրագրով, կոնկրետ դասպասատրելու, կոնկրետ դասագրքով, իսկ հիմա շատ ազատություն էր նաև ստացել այն առումով, որ ինքնուրույն ընտրում էր աղբյուրներ, ինքնուրույն որոշում էր մատուցման ֆորմատը, ձևաչափը, ինչը շատ իրականում կարողակալ լինի հետագայում հասկանալու համար, որ կարելի է ուսուցչին շատ ավելի ազատություն տալ եւ միայն տարեվերջում պահանջել ուսուցչից երեխայի մոտ անհրաժեշտ գիտելիքի եւ ուսուցումների բազայի առկայությունը եւ տալ ուսուցչին հնարավորություն լինել ստեղծագործ, կրեատիվ, ինքնուրույն որոշի, ինչպես այս կամ այն թեման բացատրի ավելի լայն հնարավորություն աղբյուրներ օգտագործելու, քան պարտադրված երժուցին դասալուսումների դիքերը, ուսուցիչները Սեվանի ունենային դասագիտքը, որը պարտավոր են ունենալ եւ ներքև այստեղ դրացան նա, որով իրականում անցնում են, որտեղ ուսուցիչը գտնվա, որ շատ ավելի լավ աղբյուր կա եւ այլն։ Սրանց իմ կարծիքով դրական կողմերն են եղել եւ դրական կողմերը լի կան, բայց միանշանակ համաձայն են, որ պետք է տեսնեն անպայման դրական դիքերը, այսպես ասած, մեկ քայլ հետ երկու քայլ առաջ անելու համար դեպքը։ Ես ես կանալ ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել, ուզում եմ նաև շատ շնորհակալություն հայտնել բանախոսներին, գործընկերներին հրավերի համար։ Մի մասով էլ ուզում եմ ամփոփեմ, երբ մենք բացասականը նկատում ենք, դա ոչ թե քննադատել, ներկայացնելու նպատակով, այլ դա դրա համար է, որպեսզի հնարավորություն տաս մարդուն աշխատել, շտկել այդ բացասականը, առաջ գնալ, զարգանալ եւ այլն։ Սա է հիմնական նպատակը, որովհետեւ բոլորս ես երկրում ենք ապրում, բոլորս ունենք նպատակ ավելի լավ կրթական համակարգ ունենալու եւ վստահ եմ այստեղ նստածները բոլորը հասկանում են, որ երկրի զարգացման առանցքում կանգնած հենց կրթական համակարգը, ուսուցիչը եւ առանց զարգացած քաղաքացու, կրթված ընդունելու ունեցող քաղաքացու երկիրը զարգացում բացարձակ չի կարող ունենալ։ Շատ շնորհակալություն, ցանկանում եմ ասել, որպեսզի լավագույն մտերիմ ավարտեմ, պարոն Հակոբյան, ձեզ վերջին խոսքով Թոթմազյան համեցեք։ Դեռ ցանկացած ճգնաժամից եմ ասում, որ ցանկացած կարողացի չէ։ Ու նաշարը փոսում աշխարհը կորոնավիրուսից հետո այլ է լինելու, չգիտեմ ինչ է, աշխարհը ոչ մի իրադարձություն, հետո այլ չի լինելու, մանավանդորի սանալան գրիպից հետո այլ չեղավ, կամ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո չվ
չհերացան, պատերազմները մարդիկ չխորեմացան, մարդիկ պատմաների վերաբերում միշտ ունեն կարճ հիշողություն։ Եվ առանձնապես տան միջոցառակազմիկ փոփոխություններ չեն լինել, բայց համակարգի բացերը ավելի ակնառու դարձրեց, հատկապես ոչ միայն պրոցեդուրան, նաև փոխական և մյուս օրակների։ Եվ հույս ունենք, որ այս բացերը միջոցառումով կշտրեն դրան առաջի պլան։ Ու ասենք հիմա այսօրից կուհիտ ասացուցարում բարքը ուղերից մեկի, երեխեքից մեկի նշանակել են առաջի ժամ, և երկրորդ ժամը առցանց, երրորդ ժամ, չորրորդ ժամը, ինքն ու ինքն ստացողին, վեցերորդ ժամ, էլի լեկցիա ասենք, ինչ ասես է բացել, կամ դյուղարկես փոշակի, այդ կուհի ամբողջ սյուազմիքան, կամ սերունների դեմ անձավորության ծածկված այսօրվա քննարկման բացը կարծես թե ինքն առաջարկություններ մենք ունենք քաղաքականություն մշակողներին, իսկ թվում է բոլորը տեղյակ են ու հասկանում են այն խնդիրները, այն փոքր ձեռքբերումները նաև որ ընթացքում կան, բայց կարևոր դասն է, որ շուրջ 2.5 տարվա ընթացքում կարող ենք ունենալ առնվազն 1 ռազմավարական փաստաթուղթ, որը որ կնախանշեր, թե Հայաստանի կրթության ապագան ինչպիսին է, և առնվազն այդ փաստաթուղթի հարակից արդեն իսկ պետք է մտածված լիներ ճանապարհային քարտեզ արտակարգ դրության պայմաններում Հայաստանի Հանրապետությունում կրթության բոլոր մակարդակների կազմակերպման համար, ինչը որ ցավոք սրտի չունենք, և ըստ ինձ հասանելի տեղեկատվության այժմ նախարարությունը քննարկում է կրթության զարգացման հետ մեծ ծրագիրը, նաև ռազմավարությունը, նաև քննարկում է կրթության արդային ինստիտուտի փոխարեն մեկ այլ կառույց ստեղծելու է քանդամանքը, կարծում եմ այս երկու և կառույց ստեղծելու ինստիտուցիոնալ և ռազմավարություն ունենալու մոտեցումներում շատ հստակ պիտի հաշվի առնվեն այն բոլոր դասերը, որ մենք ունենք, և արձանագրվեն ու դրանց լուծման մի քանի սցենարներ առաջարկվեն։ Կարծում եմ այս քննարկումը նաև նպաստեց դրան, որ հիմնախնդիրները ավելի ցայտուն շատ շնորհակալ հիշեցնեմ, որ դիտեցինք մեզ դասամիջոց ֆիլմը, որը պատմում է իսկ ինչպես մեր կրթական համակարգը արձագանքեց կորոնավիրուսի պայմանավորվածության ժամին, և մեր բանախոսներն էին կրթության հետազոտողի շատ ակտիվությանը, դասերի կրթական ծրագրի հիմնադիր նախագահ Սերժ Ավիանը և պատմաբան Վահեմ Տոթմաջյանը, շատ շնորհակալ եմ հակարյալ դիտելու և ձեր արձագանքների համար, լավ մնացեք։